Արցախի ստորաբաժանի ֆինանսային իրականացումը բաժիչ գործողություններ վարպետորեն խոցելով հակառակորդի բոլոր թիրախները։ Ոգին մարտական բարձր է, կարողությունը նույնպես, եւ այս պահին մեր երիտասարդները կարողանում են գերազանց իրականացնել իրենց արժեվ դրված մարտական առաջադրանքը։ Սա հայկական կողմի պատասխանն է հրետանու զուգահեռաբար հակաօդային պաշտպանության հակատանկային միջոցներին։ Ահա այսպես իրաքի առավոտյան հակառակորդը հարձակվեց Արցախի միանգամից բոլոր ուղություններով շփման գծի ամբողջ երկայնքով եւ ավելին՝ թիրախ դարձնելով անմիջապես Արցախի մայրաքաղաքն ու խաղաղ բնակչությանը։ Նորմալ ասած ցոչանանգստանան համփորձան կհասնեն իրենցելի։ Ամենակարևորը որ դու խոհենք, վախենալու բան չկա ու առաջ են գնալու։ Ժանկետային հրետանավորների գլխավերևում երիտասարդ, բայց փորձառու սպաներն են, համեստորեն լռում են դիպուկ կրակի մասին։ Իրենց ճշգրտության լավագույն ցուցիչն այս կադրերն են՝ հակառակորդի օդ բարձրացող հենակետերը, զինանոցը։ Հրաձգությունից հետո մենք արդյունքները իմանում ենք, վերելուցում ենք։ Եթե կա կարիք կա ուղումներ մցնելու, ուղումները մցնելուց հետո նոր շարունակում ենք մնացածը։ Հենց այս տրամադրությամբ, այսպիսի ոգևորությամբ Արցախի զինուժն անցավ հակահարձակման հակագրոհի։ Հակառակորդի թվացյալ հաջողությունը վիժեցվեց առաջին իսկ գործողություններում։ Դիրքերը խոցվեցին, ադրբեջանական ոչնչացված զինծառայողների թիվը գերազանցեց հազարը, եւ այս ամենը մեկ շաբաթում։ Մարտական գործողությունները իրականացնում համաձայն ստեղծված պլանի ու կատարվում այնպես, ոնց որ կարգն է։ Ի տարբերություն նախորդ դեպքերի 2020-ի մարտական գործողությունները էապես տարբերվում են։ Թերահար մարտերն այս անգամ ավելի շատ օթային են, մասնավորապես հակառակորդի հարվածային անաթոչությունների մասնակցությամբ։ Այստեղ էլ ավարտվում է հակառակորդի օթային գերակայությունը, իրենցից հեռանալիս ու մեզ մոտենալիս, հայկական օթային դարպասապահներին հանդիպելիս։ Երեք անօթաչու թռչող սարքեր, երեքն էլ մեկ կետում խոցվել են անմիջապես հայկական սահմանին հասնելուն պես։ Ռեկորդներից մեկը։ Մյուսը։ Տեսանք մի անգամից մեր զենքը համար մեկի բերված, գնացինք դիրք եւ տեսա կարակեցել։ Այս օրերի լեգենդար տղաներն են, մեկը չեն, բոլոր ուղություններում այսպիսինները շատ են, հաջորդ հերոսը հաջորդ հենակետում է։ Ստացանք համապատասխան ցուցումները, իմ զենքը ես վերցրի, մի անգամից կատարեցի արձակը եւ խոցվեց նշանակետը։ Հակաօդային պաշտպանության շնորհիվ հակառակորդի ամբողջ առաջնագծում խոցված անմիջապեսների բեկորներն են՝ տարբեր չափերի, տարբեր նշանակության, բայց արդեն ամպիտան։ Յուրաքանչյուր նշանակետ հայտնաբերվում է իր ժամանակին, ուղեցվում է միջև որ խոցման գոտի, ու մնացածը հեսավ կամ փաստեր խոցման գոտի մտնելու պես ինչ է կատարում նշանակետի հետ։ 10 րոպեվա ընթացքում խոցվելա 5 անօթաչուչ սարքեր։ Օթային մարտերին զուգահեռ մարտական հենակետերից են ճնշում հակառակորդին, ոչնչացնում արկածախնդիրներին, նպաստավոր պայմաններ ստեղծում հետագա գործողությունների համար։ Հակառակորդի կողմից տվել են 4 վիրավոր, 2 զոհ եւ 1 գախնի հետևակ հետ ենք մղել։ Սա նրանց մարտական մկրտությունն է, որը կրում ու տանում են սրբորեն, իրականացնում են պատվով ու անձնվիրաբար։ Տրամադրված ենք ավելի շատ առաջ գնալուն, այդ դնալու ճանապարհ չունենք։ Վաղ չկա, դուխով ենք, կարևորն էլ դա։ Հետ ենք մղելու, ինչքան էլ որ փորձեր անեմ։ Պաշտպանական շրջանների հրամանատարներն իրենց զինվորներից հեռու չեն, կողքին են նրանց հետ, ճշգրիտ հրաման արձակելով ու զորատեսակների ներդաշնակ կրակով ճնշելով հակառակորդին։ Անձնակազմի բարոյական վիճակը օր-օրին բարձրանում է։ Հաշվի առնելու իրադարձությունը, բոլորս են ոգևորված, ոչ մեկը ընկճված չի, իրենց պարտականությունների կատարում են բարձր ոգով։ Պարտական ոգին բարձր է, ու սա բարեր չի ուղարկի, որովհետև հակառակորդի բազմաքանակ տեխնիկայի առաջ շարժումը նկատելով մեր զինվորները, սպաները բացարձակ չեն ճնշվում, խուճապի չեն ենթարկվում եւ կարողանում են իրենց առջև դրված խնդիրները կատարել։
Հայաստանում եւ Արցախում զորահավաք հայտարարելու առաջին իսկ օրվանից խրամատներում ժամկետայինների կողքին նրանց հայրերն ու հորեղբայրներն են, կամավորականները։ Մենք կռվելու, պաշտպանելու մեր երկիրը։ Անհամբեր սպասում ենք, երբ ենք դեպաստելու։ Այսպես հերթով ու բարձր տրամադրությամբ են լրացնում կրտսեր ձինակիցների շարքերն ու անցնում պատժիչ գործողությունների։ Գալիս են բարձր տրամադրությունով, մարտական ոգին արդեն բարձր վիճակում, մեր ժամկետային զինվորները ուրախանում են դրանից։ Մեկի հորեղբայրն է, մեկի քերու որդին է։ Միահամուռ այս պաշտպանությունն իր արդյունքը տվեց առաջին իսկ շաբաթում։ Հակառակորդը ոչնչացվեց, տեխնիկան խոցվեց, զինանոցի մի մասն էլ հայտնվեց պաշտպանության բանակի տիրապետության տակ մարտունակ ու գրեթե անթերի վիճակում։ Հայկական զինանոցում առկա են բոլոր հնարավոր գերճշգրիտ հեռահար միջոցները հակառակորդին լրացնելու եւ մարտական առաջադրանքը գերազանց կատարելու համար։ Ընդ որում ոչ միայն նախկին, այլ նաեւ վերջերս այս օրերի ընթացքում ձեռք բերածը, որը այլևս հակառակորդինը չէ, գտնվում է մեր տիրապետության տակ եւ մեր ստորաբաժանումները շուտով այս տեխնիկայով կպատասխանեն հակառակորդին եւ կպատժեն։ Ադրբեջանական զինտեխնիկայի ղեկին մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիրն է Պահեստազորի սպան, որ վերադարձավ առաջնագից մարտերը սկսելու մասին լուրը ստանալուն պես։ Մարտական ընկերոջ հետ գերազանց գործողությամբ կասեցված հակառակորդի զրահատեխնիկան խնամքով բերեցին ու մարտի պատրաստեցին արդեն նախկին տերերի ուղությամբ։ Մասել եմ ես 25-30 տարվա ընթացքում մեր հարևանները մի քիչ զարգացած կլինեն, բայց նույն էշերն են։ Տեխնիկան Մարտականին պատրաստ չի, բայց ողարկում են մարտը։ Եվ այն կարգի թերությունները, որ դա տեղում լուծել է թերությունը։Կարում են մեր զինծառայողների կյանքի եւ առողջության համար վիրահատարաններում պարբերաբար առաքելությունը իրականացվում եւ մեր զինծառայողներին անմիջապես բուժողությունը տրամադրվում, որից հետո արդեն նրանք վերադառնում են կամ հիվանդացիներ կամ Հայաստանի Հանրապետություն, Երևան եւ կամ վերադառնում են շարք եւ շարունակում իրենց մարտական ծառայությունը իրենց զինակից ընկերների հետ եւ նրանց կողքին։ Վերջեր մասնարցել ենք մեր խնդիրի տրացը և մեր հրամատարի հրամանն են կատարել ենք չվերջ։ Հոսպիտալներում նույնպես միայն ռազմական բժիշկները չեն, մասնագետներից շատերն են կամավոր եկել ու բուժողություն տրամադրել։ Ես օրինակ կամավոր սկզբունքներով եմ եկել հենց պատերազմից առաջին օրվանից ու նման կամ բավականին շատ բժիշկներ եկել ենք ենթակայության զինվորական բժիշկների։ Բուժ սպասարկումն այստեղ լիարժեք է, առաջին օգնությունը ցուցաբերում Հայաստան են ուղարկում։ Վիրավորներից շատերը մինչև ապակինվելն են ցանկանում վերադառնալ առաջնագիծ զինակիցներին միանալ, շարունակել մարտը։ Շատ արագ հետ են ուզում գնալ, եթե ի վիճակ են, անգամ ունեցել են վիրավոր, որ կարելի ասել ի վիճակի չէր հաստատ հետ գնալու, բայց ամբողջ պայքարը հետ է, շուտ արեք, ես պիտի գնամ ընկերներս եւ այլն։ Ռազմաբժշկական ծառայությունն այս օրերին գերազանց է աշխատել, ամբողջ ծավալով ունեցած բոլոր հնարավորություններով։ Տասնյակների կյանք են փրկել, բարդ վիրահատություններ կատարել։ Բժիշկների պակաս չունեք, սարքավորումների պակասն են եւ դեղորայքի պակասն են համալրվում,
Կատարում է ամեն ինչ Բարձր Մակարդակի, կատարում է կվալիֆիկացված վարչական հոգնություն, կատարում է ամեն ինչ, որպեսզի կամանակ զինծառայողներին շուտապույտ վերադառնանք, վերադարձնեն շարք, իսկ այն զինծառայողները, որոնք կարիք ունեն երկարատև բուժման, ուղարկում եք այլ բուժ հիմնարկներ. Դե Արցախ, դե Հայաստանի Հանրապետություն։ Մարտական գործողությունները շարունակվում են, սահմանային իրավիճակը պարբերաբար թեժանում, երբեմն լարվածությունը թուլանում է։ Հակառակորդը շարունակում է ապականանացնել իրավիճակն ու պատժվել, ընդ որում իր զինծառայողներին ոչ միայն ուղարկելով ուղիղ մահվան, այլ նաև հենց թիկունքից խոցելով յուրայիններին։ Դավիթ Դավթյան, Ներսես Իվանյան, Ֆելիքս Շախտոյան և Սիփան Գելումյան, Զինուժ։